Ունգրոլաչին ռայոնի լա բաղլի Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարել է Բաքուն Լաչինի միջանցքում անցակետը տեղադրել է միջազգային իրավունքի համաձայն միաժամանակ խոստովանելով որ այդ քայլի պատճառով Ադրբեջանը ճնշումների է ենթարկվել Իլհամ Ալիևը պնդել է Բաքու մտադիր չէ տեղի տալ այդ ճնշումներին մի շարք երկրներ կարույցներ Ալիևի վարչակազմին կոչ են անում ապահովել Լաչինի միջանցքով ազատ տեղաշարժը այդ թվում արդարադատության միջազգային դատարանը որը նաև հուլիսի 6-ի որոշ Ռուսմոն վերահաստատել է, որ Լաչինի միջանցքում ադրբեջանական անցակետի առկայությունն ու շահագործումը ռասայական խտրականություն է։ Չնայած ՄԱԿ-ի դատարանի վճռին Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը փակ է, ավելի քան 8 ամիս հումանիտար բեռներ Արցախ չեն մտնում։ Բաքուի ժամաներ Թուրքիայի պաշտպանության նախարար Յաշար Գյուլերը ադրբեջանական կողմի հաղորդագրության համաձայն երկու երկրների ռազմական ոլորտի ղեկավարները պլանավորում են քննարկել երկկողմ համագործակցության տարածաշրջանային անվտանգությանը վերաբերող հարցեր։ Պաշտոնական Մոսկվան ուկրաինացի զինվորականներին մեղադրում է անօթաչու թռչող սարքի միջոցով Մոսկվայի և Մերձմոսկովյան շրջանի օբյեկտները գրոհելու փորձի մեջ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության հաղորդագրության համաձայն անցած գիշեր հակաօթային պաշտպանությունը ոչնչացրել է Մոսկվայի մարզի Իստրա շրջանի տարածքի վրա ուղված անօթաչու թռչող սարքը։ Գերատեսչությունը չի նշում արդյոք դրոնի հարվածի հետևանքով զոհեր կան։ Մոսկվայի քաղաքապետը հայտնել է, որ ըստ նախնական տվյալների զոհեր և ավերածություններ չկան։ Մոսկվայի մի շարք օդանավակայաններ գիշերը կրկին փակ են եղել ինքնաթիռների ընդունման և մեկնելու համար մոտ 1 ժամով, սակայն այս պահին դրանք աշխատում են բնականոն հունով, հայտնում է տաս գործակալությունը, վկայակոչելով պաշտոնական աղբյուրները, 24 չվերթ հետաձգվել է, 8-ը չեղարկվել։ Դանիայի իշխանությունները որոշել են քրեականացնել Սուրբ գրքերի այդ թվում Ղուրանի, Աստվածաշնչի և Թորայի հրապարակային այրելը կամ պղծել, այս մասին հայտարարել է Դանիայի արտարադատության նախարար Պիտեր Հումլեգարդը։ Որոշումն ընդունվել է այդ երկրում Ղուրանի այրման մի քանի դեպքերից հետո, որոնք բողոքի ալիք են հարուցել մահմեդական երկրներում։ Դանիացի պաշտոնյայի խոսքով նման գործողություններն այսուհետ կպատժվեն մինչև 2 տարվա ազատազրկմամբ։ Հումլեգարդը Սուրբ գրքերի պղծման գործողություններն անվանել է ծաղր, որը վնասում է դանիացիների անվտանգությանը թե դրսում, թե երկրի ներսում։ Վերջին ամիսներին Դանիայում և հարևան Շվեդիայի մի շարք ակցիաներ են տեղի ունեցել, որոնց մասնակիցները մահմեդական երկրների դեսպանատների առջև այրել են Ղուրանը, միջադեպերը զնգվածային ցույցեր են հարուցել մահմեդական երկրներում և կոշտարձագանք դիվանագիտական մակարդակով։ Թուրքիայի նախագահ Էրդողանը մասնավորապես սպառնացել է չհաստատել ՆԱՏՕ-ին անդամակցելու Շվեդիայի դիմումը, եթե Ստոկհոլմը վերջ չդնի նման գործողություններին։